Հայտահայ Հայաստանի կերակույն մարմինի ներկայացուցիչ ազգային ժողովի հայտախմբակցության անդամ ազգային ժողովի արդակին հարաբերություններով հանձնախմբի նախագահ Արմեն Ռուստամյան, երեկ Վանացայինի OTV երկիր մեդիա և Աստակ օրաթերթին կողմի կատարված միացյալ հարցազրույցի ընթացքին հայտարարեց, որ Հայաստանի մեջ իշխանապողության անհրաժեշտություն գոյություն ունի և որ պետք է իրականանա առանց վնաս հասցնելու Հայաստանի վարգին, հեղինակության և կերակույն շահերուն։ Ռուստամյան լուսարձակի դագրավ Ադրբեջանի հարցակողաբաշտ քաղաքականությունը Լեռնային Ղարաբաղի դակնաբին վերաբերյալ եւ կարեւոր համարեց Բաշնական Երևանի համապատասխան արդակին քաղաքականության եւ կիվանագիտական քայլերու ձեռնարկումը Բաքուի քաղաքականությունը հագագշրելու եւ արյունով շաղված Արցախի հանրապետության ապահովությունը երաշխավորելու համար։ Անհարմար նկատեց ԲԱՀ-ը ընդդացք տալու Լեռնային Ղարաբաղի հանրապետության միջազգային ճանաչման ապահովման հոլովույթին։ Ինչ կվերաբերի Թուրքիա-Հայաստան հարաբերություններուն վերաբերյալ արձանագրություններուն, Արմեն Ռուստամյան նկատել տվա, որ Հայաստանի իշխանությունները չէ որ սարեցուցին անոնց վավերացումը, այլ Թուրքիա արդեն իսկ հստակ դարձուցած է, թե առանց նախապայմանին Լեռնային Ղարաբաղի դակնաբին ինչպես Ադրբեջանի լուծման արձանագրություններուն վավերացումը անկարելի է։ Արմեն Ռուստամյան նաև խոսեցավ Հայաստանի ներքին գացության մասին և շեշտեց, որ այսօր Հայաստանի մեջ ընկերային անարդարությունը, հովանավորչությունը, լծակներու գոյությունը և կաչալերանքը, պտազությունը և գաշարագերությունը դիրական են, ինչ որ պատճառ կտարնան, թե Հայաստանի քաղաքացին ինքնին անապահով զգա։ Ան նաև խոսեցավ ազգային քաղաքապարախոսության վրա հիմնված ընդհանուր ռազմավարության չգոյության մասին և ընդգծեց, որ Հայ հեղափոխական տաշնակցությունը համոզված է, թե առանց ազգային շահերը զիջելու կարելի է պարկավաճում և զարգացում ապրիլ Հայաստանի մեջ, եթե իրականանա ազգային համերաշխությունը և ազգային ներուժը ամբողջական կարողականությամբ օգտագործումը։ Արմեն Ռուստամյան կարևորությամբ ընդգծեց երեք սկզբունքներով վրա հիմնված ամբողջական համագարկի ստեղծումը. ազգային քաղաքապարախոսություն, ընկերային արտարություն և ժողովրդավարության հաստատում։ Ասոնց միջև փող հարաբերության զարգացման և ամրապնդման միջոցով միայն կարելի է Հայաստանի մեջ ստեղծել արտար, ժողովրդավար և վստահություն ներշնչող բերություն մա, եզրափակեց Արմեն Ռուստամյան։